Շիրակում 3 կեսօրին ավելի քան 1 ժամ աղետաբերկարկուտից հետո այսօր արև է բացվել, բայց սև ամպերը չեն ցրվում գյուղացիների գլխից, քանի տարի է նման բան չէին տեսել։ Սրա տակը բեր կարող են աղբերս, ես կան փողը վարենք տվե, բանկերը տոգորտերի դաժե չենք կարող, բանկերի փողերը պագվինք, բանկերը ընգելենք չորնի, բարկեր չեն տասու բիզդավորող, հիտեմ իշտեր են աղբերս։ Ցանած կարտոֆիլի չափ է եղել երկնքից թափվածը, սարսռում են գյուղացիները, որ կլոր մի տարվա պլաններ էին կազմել ցանածից ստանալիք փողի հետ։ 5 միլիոնի կարգի փող ենք խարջի, պարկով, տալիկով, անասուն ունենք, ծախինք, մորթինք և այլն երկի փողերը։ Հորոմի դաշտերում 2 հեկտարի վրա էր ցանել կարտոֆիլն այս արատակցի տղամարդը, հեկտարից 30 տոննա բերք էր պատրաստվում հավաքել, բայց չարաբաստի կուրպատը շապատից շուտ եկավ։ Ասում է դաշտերից 15-20 դրամանոց անասնակեր կարտոֆիլ կհանի, լավագույն դեպքում։ 100% ոչինչ չացրել աղբերս։ Շիրակի 15 գյուղում կարտոֆիլի թփերի վիզը ծռվել է, մերկացել է ճակնդեղը, ցորենի հասկերը սղոցել է հավքի թաչապ կարկուտը, վնասվել է նաև այս տղամարդու բերքը, ասում է ամբողջությամբ։ Դիգե ինչ որ չէ փճացել է ինքը, կամ չի հասցրել եղնի, երկու օրը դա արաբից պիտի փճանա։ Սարատակցի այս տղամարդիկ իրենց բերքը չէին ապահովագրել, ասում են այդքան գումար չունեին, որ համ պարարտանյութի տային, համ մշակողի, համ սերմի, համ հավաքողի, համ էլ ապահովագրության։ Մոտ 25 միլիոն դրամ է այս մարդը ծախսել, որ 10 հեկտարանոց դաշտը աճեցնի։ Դո քախանել ենք երետոսիլի տարայել ենք տվել, դո աշխատողի փողել ենք տվել, շաղ ինչ որ կա տվել ենք աղբեր ջան, այն հույսով որ պետք հանենք, հանենք ու չկարծենք հասցնենք, էլի նաբադագին։ Սարատակի ճամփեքին սովոր ժիգուլիներն այսօր տեղաշարժվում են, մեղմ ասած դժվար։ Գյուղում այսօրվա +28 աստիճանը դեռ անզոր է սրադեմ։ 3 կարկուտի պահին անզորությունից հանձնվել են նաև գոմի բնակիչները։ Տասնյակ ճտերից միայն 5-ն են այս բակում ողջ մնացել։ Հավ, ծա, գոմ, տուն, ատարձը մերվա վառելիքը սաղճերի մեջն է։ Այս կոմն է ունիմ, դա սաղճերի մեջն է։ Խոդերը, անասունների, սալոմները սաղ, սաղճերի մեջն է։ Շիրակում կարկուտը երեք հասել է նաև մարդկանց նկուղներ, վնասել այնտեղ պաշարված բերք բարիքը, ծակել տանիքները։ Այս երխո գարի չի եղնի, հոգուտն առնի, իրացել ունագություն են հետ սախ կուրիք։ Սարատակի համայնքապետն ասում է հերթով, կարքով հաշվելու են բնակիչների վնասը, տվյալները ուղարկելու են մարզպետարան, տասնյակ միլիոնների վնաս միայն իրենց գյուղացիներն են կրել։ Համապատասխան մարմինները կորոշեն, ինչ որ օգնություն, ինչ որ բան գյուղացիներին կցուցաբերվի, թե չցուցաբերվի։ Համապատասխան մարմինների արձագանքին պետք է սպասի Շիրակի 15 գյուղ, որտեղից այս տարի շուկա կարտոֆիլ, ճակնդեղ, գազար դժվար հասնի։ Իսկ թե երբ վերջապես իրենց գյուղ կարկտակայաններ կհասնեն, գյուղում դեռ չգիտեն։ Խոստումները ամեն կարկուտից հետո են տվել։ Գանոմովսիսյան, Էդգար Ղուսչյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։